Հարավային Կովկասում միակ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի կամ Մեծամորի ատոմակայանի կապալառու Ռուսաստանը կարծես խանդով է վերաբերում էներգետիկ ոլորտում հայ-ամերիկյան գործակցության խորացմանը։ Վաշինգտոնի կողմից առաջարկվող փոքր հզորության ԱԷԿ-ներ գոյություն չունեն ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների տարածքում, դրանք առհասարակ սկզբունքորեն գոյություն չունեն, դրանք միայն թղթի վրա են։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովը այսպես է արձագանքում Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունների միջև խաղաղ նպատակներով միջուկային էներգիայի օգտագործման բնագավառում գործակցության մասին համաձայնագրին։ Այս փաստաթղթի շուրջ երկու կողմի միջև ընթացող բանակցությունների ավարտի վերաբերյալ փետրվարի 9-ին Բաղրամյան 26-ում համատեղ հայտարարությամբ հանդես էին եկել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Հայաստանն անշուշտ ազատ է աշխատել այն գործընկերների հետ, որոնց հետ հարկ կհամարի, սակայն ամերիկյան տեխնոլոգիաների օգտին կատարված ընտրությունն իսկապես հարցեր է առաջացնում։ Փետրվարի 9-ին հայտնի դարձավ նաև, որ նախատեսվում է 9 միլիարդ դոլարի ներդրում կատարել Հայաստանում ամերիկյան փոքր մոդուլային ռեակտորներ ներդնելու համար։ Սկզբում 5 միլիարդ դոլարի սարքավորումներ, այնուհետև մնացած 4 միլիարդը կկազմեն վառելիքի մատակարարման եւ ռեակտորների սպասարկման պայմանագրերը։ Թեպետ այս նախագծի վերաբերյալ պաշտոնական կոնկրետ մանրամասներ դեռևս չեն ներկայացվել, սակայն սույն նախաձեռնությունն ինքնին շարժել է մեր հյուսիսային հարևանի հետաքրքրությունը։ Կարծում ենք, այս թեման լրացուցիչ ուսումնասիրության կարիք ունի, ինչ են իրենցից ներկայացնում ամերիկյան այդ ռեակտորները եւ որտեղ են դրանք արդեն շահագործվում։ Հայկական մի շարք լրատվամիջոցներ շտապեցին այդ դուրը մատուցել որպես Վաշինգտոնի կողմից Հայաստանի տնտեսության մեջ կատարվող աննախադեպ ներդրում, սակայն առանցքային հարցն այստեղ նախագծի ֆինանսական մոդելն է։ Ռուսական կողմի ունեցած տեղեկություններով խոսքը Ամերիկայի Միացյալ Նահանգների ոչ թե ուղղակի ներդրումների, այլ մի սխեմայի մասին է, որի դեպքում վճարելու է հայկական կողմը։ Ենթադրվում էր, որ ֆինանսավորումն իրականացվելու է TRIP հիմնադրամի միջոցով, որն ինչպես նախկինում հայտարարել էր, ստեղծվում են ենթակառուցվածքային նախագծերի իրականացման համար, սակայն այս պահին բուն հիմնադրամը դեռևս ստեղծված չէ։ Հիշեցնեմ, 2002 թվականի նոյեմբերին Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ստորագրվեց գույք պարտքի դիմաց համաձայնագիրը, որով Հայաստանը կուտակված մոտ 95 միլիոն դոլար պարտքի դիմաց Ռոբերտ Քոչարյանի ձեռամբ Ռուսաստանին հանձնեց ռազմավարական 5 օբյեկտ։ Մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետը պետք է ավարտվեր 2016 թվականին, սակայն այն պարբերաբար երկարաձգվել է։ Կառավարության 2021 թվականի որոշմամբ ատոմակայանը նախատեսվում է շահագործել մինչև 2036 թվականը։ Ռուսներին փոխանցված հայկական ատոմակայանի տեխնիկական վերազինումը իրականացնում է Ռոսատոմը։ Մենք նոր ատոմային ռեակտոր, միջուկային ռեակտոր ունենալու հարցը քննարկում ենք Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, Ֆրանսիայի հետ, Չինաստանի հետ, Հարավային Կորեայի հետ եւ մենք բոլոր մեր գործընկերներին թափանցիկ կերպով, այսինքն եթե ամբիոնից ասում եմ, դա շանկման ոչ մեկից գաղտնիք չենք պահում։ Բոլորին թափանցիկ կերպով ասում ենք, որովհետև դա ճակատագրական ռազմավարական նշանակության որոշում է եւ որոշում կայացնելիս մենք պետք է համոզված լինենք, թե որ առաջարկն է մաքսիմալ համապատասխանում Հայաստանի Հանրապետության շահերին։ Թվարկված հանգամանքներն ու Հայաստանի ղեկավարի հայտարարությունը հաշվի առնելով Մոսկվայի նման օրինակ հայտարարությունների ենթատեքստը հասկանալն այդքան էլ դժվար չէ։ Առավելապես երբ Զախարովային զուգահեռ հայ-ռուսական այսպես ասած դարավոր բարեկամության մասին հենց այս փուլում հիշել է նաև Սերգեյ Կոպիրկինը։ Ռուսաստանի եւ Հայաստանի ժողովուրդների միջև բարեկամությունը մեզ կտակված է նախնիների սերունդների կողմից։ Միասին մենք կերտել ենք դարերի ընթացքում փառահեղ ընդհանուր հաղթանակներով եւ համատեղ ստեղծարար աշխատանքով ճանապարհ։ Ամրապնդել սերտ միջանձնային կապերը եւ այժմ պետք է պահպանենք այս ժառանգությունը եւ փոխանցենք ապագա սերունդներին։ Ռուսաստանը լիովին շահագրգռված է ինքնիշխան, ուժեղ եւ ինքնաբավ Հայաստանի հարցում։ Համոզված եմ, որ դրան արդյունավետորեն նպաստում է նաեւ մեր համատեղ ինտեգրացիոն միավորումներին երկրի լիարժեք մասնակցությունը։ Դիվանագիտական աշխատողի
օրվան նվիրված միջոցառման ժամանակ Հայաստանում Ռուսաստանի դեսպանը նաև նշել է, թե Հարավային Կովկասի տարածաշրջանը կրում է աշխարհաքաղաքական տուրբուլենտության ազդեցությունը։ Այս բարդ պայմաններում Ռուսաստանի եւ Հայաստանի հարաբերությունները թևակոխել են փոփոխվող իրողություններին հարմարվելու նոր փուլ։ Նկատվող մարտահրավերների հաղթահարումը երկու կողմից էլ պահանջում է երկարաժամկետ քաղաքական կամք եւ ռազմավարական իմաստություն, երկկողմ գործակցության կուտակված պաշարը պահպանելու եւ բազմապատկելու համար։ Անցյալ տարվա արդյունքները հաստատեցին, որ չնայած արտաքին ցնցումներին Ռուսաստանը մնում է Հայաստանի առաջատար առևտրատնտեսական եւ ներդրումային գործընկերը, երկրի էներգետիկ ու պարենային անվտանգության ժամանակով փորձված երաշխավորը։ Իդեպ նշեմ նաև, որ Ռուսաստանը չի պատրաստվում մասնակցել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնությամբ ստեղծված Խաղաղության խորհրդի առաջին նիստին, որը տեղի կունենա փետրվարի 19-ին Վաշինգտոնում։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։